Հայաստանում գնաճը նկատվում նաև պաշտոնական տվյալներով։ Փետրվար ամսին բենզինի գինն ավելացել է 3, իսկ դիզվառելիքինը 1 տոկոսով։ 2012 թվականի հունվարին Հայաստանի Հանրապետության սպառողական շուկայում արձանագրվել է 3.6% գնաճ։ Պարոն Մարտիրոսյանը չի հերքում, որ աճել են նաև հացի եւ ալյուրի գները։ Ըստ ազգային վիճակագրական ծառայության աշխատակցի հունվարին գնաճը պայմանավորված էր ամանորյա տոների հետ, որից հետո գնանկում է արձանագրվել։ Փետրվարին հունվարի նկատմամբ արձանագրվել է գնանկում 0.9%-ով։ Ըստ Գուրգեն Մարտիրոսյանի նախորդ տարվա համեմատ գնանկում է նկատվում միայն շաքարավազի ոլորտում, իսկ 2012 թվականի փետրվարին հունվարի համեմատ գնանկում է նկատվում կարտոֆիլի եւ բանջարեղենի շուկայում 12.7% եւ մրգերի շուկայում 28.6%-ով։ Գնանկում է արձանագրվել ձկնամթերքի գծով 0.8%-ով, կաթնամթերքի գծով 0.3%-ով, ձվի գծով 1.2%, կենդանական բուսական յուղի գծով 1.1%։ Ազգային վիճակագրական ծառայության ներկայացուցիչը կարծում է, որ Հայաստանում գնանկումն ավելի զգալի կլինի նախընտրական շրջանում, իսկ մեր քաղաքացիներն այլ կարծիք են։ Իմ ստացած խոշակի համաձայն դա չպետք է լիներ ոչ թե այդ գներով, այլ կեսի չափ։ Բնականաբար գող չեն։ Ահա որ են գները։ Կամաց-կամաց 10% բարձրացնում են։ Ժողովրդի վիճակը շատ վատ է։ Սա վիճակ չի, որ իսկ կառավարությունը չի մտածում ժողովրդի մասին։ Տաթևիկ Ազիզբեկյան, Հովսեփ Հովսեփյան, IPF։